հաջորդ քայլը որն է լինելու։ Չգիտեմ։ Սահմանը ուզում ենք միջև վերջ, միջև Մեղրի ընկած, միջև Սյունիքի վերջ, միջև Պարսկաստանի սահման, սահմանը վեր արտադրենք, ինչպես որ մենք անկախացել ենք։ Որոշված չէ, առաջինը խնդրում։ Ինչ տարածք։ 200 քառակուսի կիլոմետր։ Մենք էլ ունենք։ Ինչու այդ դեպքում Ալիևը հայտարարում, որ հետ չի քաշվում։ Չգիտեմ։ Չգիտեմ ինչն է լինելու հաջորդ քայլը, թե չենք քննարկել, այս պրոցեսը չի վերջացել, այս գործընթացը չի վերջացել։ Բայց հերիք եղավ, բոլեղավ մարդկանց ուզերի վրա խաղալ։ Այսինքն այն բնակիչը, որը որ ապրում է այդտեղ, ինքը չգիտի, որ 91 թվականին, որ մենք անկախացել ենք, մենք այս սահմանով ենք անկախացել։ Թե տրամաբանությունն է մեր զինվորը, որտեղ որ կանգնածա, դա մերն է, բայց որ իր զինվորը եկավ կանգնավատե, ոչ թե դբրոցից 100 մետր հետո, այլ դբրոցից 100 հետո անցավ եւ կանգնեց, ասեց, դե որ տրամաբանությունը մեր զինվորը որտեղ կանգնածա, մեր զինվորն է գալիս է ստեղ է կանգնում, այդ վաղ ինչ ենք անելու։ Ոսկեպարի հետ ինչա լինելու այս պահին։ Ինչ անշում ոսկեպարի հետ ինչա։ Այս պահին այդ տարածքները, որոնք որ պետք է փոխանցվեն Ադրբեջանի, որոշում է կարծիքով հատվածում դեռ չան է սահմանազատում։ Երբ է այդ հարցի պատասխանը տրվելու։ Ամբողջ սահմանը Վրաստանից միջև Պարսկաստան պետքա վերարտադրվի այնպես։ Եթե ինչ որտեղ, չնայած Ալիևը ասում է, որ կարող ենք ստեղ այս կողմ անկանը, այո, ստեղծագործաբար մոտենալ եւ ինչ որ դա նույնպես ես դրական եմ համարում, որ կառուցողական մոտեցում եմ համարում, բայց մենք դրա առումով, այսինքն դա մեզ ոչ կարող է կանգնացնել, ոչ կարող է դնել, այսինքն մի կիլոմետր կամ 150 մետր ճանապարհը ցախ տեղափոխելու պատճառով մենք պետք է մտնենք ինչ-որ փոխանակում լինի, օրինակ Բերքավերի երանգյունին, ոսկեպարի երանգյունով այդ։ Ես չեմ կարող ասել նման բան, որովհետև ենթադրում եմ, որ այդ խո դրա մասին խոսելու նախև առաջ շուտ է, երկրորդը տենց խոսակցության ես բան չեմ եղել, ականատես չեմ եղել։ Վերջացնենք էլի։ Հայաստանի Դաշնության նաև խորհրդի անունի նախագահին, հա, հնարավոր է Հայաստանը գազ ձեռքբերի Ադրբեջանից դուրս գա իրատեսական համարում եք։ Շատ լավ բան եմ համարում, շատ դրական եմ վերաբերվում։ Կարծում եմ մենք պետք է քննարկենք այդ հարցը եւ այնպես չի, որ հիմա մեր օգտագործած գազը ադրբեջանական, մի մասը ադրբեջանական գազ չի, որտեղ վստահ եմ, որ այն պայմանագրով, որ Ռուսաստանից գալիս է, մտնում է իրանց մոտ եւ գնում է Եվրոպա եւ այլ եւ այլ, այն գազն է գալիս մեծ հաշվով մտնում մեր մոտ եւ շատ լավ տարբերակ է ոչ միայն Ադրբեջանից, այլ եւ Պարսկաստանից գազամուղ անցկացնել եւ գազ գնել։ Շատ դրական։ Չէ, չկան, ես այսօր եմ կարդացի դրա մասին, շատ ես կարծում եմ, ես դրա հետ կապված մեր գործընկերների, իմ գործընկերների հետ կխոսեմ, չգիտեմ ինչ արձագանք կան։ Պաշինյանի IT-ի հետ կապված մատիվոյին կարձագանքից ես դիմումով է դիմել, որպեսզի հասկանա արդյոք այն դրամատրությունները, որ դու ունեք, դա կիսում է հայ ժողովուրդը, թե ոչ հակառուսական։ Դե ես չգիտեմ, իրանց համար երևի անակնկալ է, որ Հայաստանի Հանրապետությունում ընտրված իշխանություն կա, բայց ես ընտրված ուղիղ մանդատով ընտրված ազգային ժողովի նախագահ եմ։ Չէ, դեռ չեմ ստացել, նախ ցավում եմ, որ հայ ժողովրդի եւ ռուսաց ժողովրդի բարեկամության մասին խոսելուց ապրիլի 24-ին մեկ նախադասությունով հայոց ցեղասպանության հետ կապված որևիցե հանրադարձ չի կատարում։ Այսինքն խոսում է իմ գործընկերը բարեկամության մասին, խոսում է գործընկերության ժողովրդների բարեկամության մասին, մի հատ ցեղասպանության մասին մի նախադասություն, մի հատ նամակ չի գրում, բխի չի գրում դրա մասին։ Լավ, ես վատն եմ, բայց դարավոր բարեկամությունը ինչ եղավ։ Չգիտեմ, հələ թող գա նամակը, մի հատ հասկանանք ինչ են գրել, ինչ չեն գրել։ Հետո ես զարմանում եմ, որ ռուսատիաց ելույթներ եք ունենում դուք։ Հարգելի՛ս, համաժողովի անվանումը Ռուսաստանի անօրինական անգլերեն ո՞նց էր բառը, ներխուժումը Ուկրաինա։ Ես անօրինական բառը իջեցրել եմ, որ հատուկ հանկարծակի իրենց հույզերի հետ չխաղամ, բայց իմ ելույթի մեջ որևիցե բան չկա, որը որ չի համապատասխանում միջազգային իրավունքին, չի համապատասխանում իրենց արված հայտարարություններին եւ իրենց կողմից ստորագրված պայմանագրերին։